հասանելի է, գոնե էսպային հասանելի է, հույս ունեմ կշարունակի հասանելի։ Քննիչ հանձնաժողովը հետ չի կանգնել իր մտադրությունից պարոն Ասկանյանին տեսնել այստեղ։ Ես խնդրում եմ մասնակցենք առաջ, էլի։ Խնդրեմ։ Պարոն վարչապետ, եկավ 18-ից դուք իմացաք, ինչ է մոտավորապես կատարվում, խոսակցությունների մակարդակով, 19-ին արդեն որոշակի փաստ հաղթահարված, իմացաք, թե հարցը ուր է ասել ու այդ Ադրբեջանի կողմից այդ սպառնալիքը, եթե չեք տալիս, պատերազմով կվերցնենք։ Հիմա ես ուզում եմ որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, այդ ժամանակ հասկանամ ձեր գործողությունները որն է, եթե հնարավոր է հրապարակային այդ մասին ասեք։ Դուք գիտեք պատերազմի սպառնալիքի մասին, արդյոք տեղեկացված եք եղել բանակի պատրաստվածության մասին, սպառազինության մասին։ Մեր հարցերը, որոնք դուք տեղյակ չեք, որոնք հանձնաժողովում ենք մշակել ենք, ձեր հետ հնչեցրած բոլոր բաները հերթականությամբ հենց սպառազինությանը, պատրաստվածությանը մենք անցնելու ենք, ամբողջականացնեմ, եթե ամբողջականա լինելու, խնդրում եմ, դուք որպես հրավիրյալ այդ մասով ավարտենք, հետո այդ մասին նորից կմիանանք, երբ որ կտեսնենք որ թերի է, եթե դեմ չեք։ Կիսատնակացված լավ։ Պարոն Շապետ, ասնենք արդեն ռազմական խնդիրներին, բայց պարոն Քոչյան, չեմ էլ ուզի տպավորություն ստեղծվի, թե ինչ որ հարց կա, որը կիսատ մնաց եւ ես չպատասխանեց։ Խնդրեմ, խնդրեմ, եթե այդպես եկեք պայմանավորվենք, թող այդ հարցը պարոն Սանասարյանը տա, բայց պայմանավորվենք հետագա աշխատանքը արդեն հանձնաժողովի ռեգլամենտով, որպեսզի հանձնաժողովի համար այդ ռեգլամենտը ես խիստ պայում եմ, խնդրեմ։ Այսինքն պարոն Քոչյան, եկեք ռեգլամենտը մի հատ պարզաբանեք բոլորիս, որ բոլորս ճիշտ կարողանանք։ Մենք ոնց ենք հաշվում, պարոն Վարշապետ, որոշել, մենք ունենք մշակված կուր դրամաբանությամբ հարցեր։ Այդ հարցերը անցնելուց, հարցերի հետ նաև հարցերի առաջնորդ դեպքում հանձնաժողովի անդամները ձեզ կգաղեն հարցեր։ Բայց քանի որ հանձնաժողովի բոլոր անդամները տեղեկացված են, այս այն ինչ որ հիմա ձեր ձեռքում դրված, որպեսզի դուք կողմնորոշեք փակ մասը, ինչքան կլինի հարցեր կարող են ներառել եւ բաց մասը ինչքան, պարոն Սանասարյանը այդ աշխատանքներին չի մասնակցել, որտեղ ինքը հանձնաժողովի անդամ չի, ինքը հրավիրված է, ինքը մասնակցում է որպես հրավիրյալ, ինչպես նաեւ մեր Սամվելը Հովսեփյան ծնողների կողմից, եւ այնտեղ իրենց մոտ էլ հարցեր կլինեն այս հարցի շուրջ։ Հիմա այստեղ այս հարցերի մեջ ինչ որ բարձրացրեց պարոն Սանասարյանը, ինքը ներառած է, որտեղ իրենց հերթականության մեջ պարզ տրամաբանությամբ բացատրվում է մեր այդ խնդիրների հետևանքները, ինչի հետ կարա կապված լինի։ Շատ լավ, ես ուղղակի խնդրում եմ ինձ էլ ճիշտ հասկացեք, ես չեմ ուզի տպավորություն ստեղծվի, թե ինչ որ մի հարց այդ դեպքում որևէ հարց չի մնալու դրսում։ Չէ, եթե եկեք ես առաջ խնդրում եմ, թող պարոն Սանասարյանը այս մի հարցը, պարոն Սանասարյան, հետագա եկեք պայմանավորվենք, որպեսզի բան հանձնաժողովի համար էլ ինձ բան չլինի, ռեգլամենտով աշխատենք, որ տենց թուրին բռնումներ չլինի։ Շնորհակալություն, ավելի վստահ եմ, որ հարցերը տարբեր են, ես չեմ հարցնում սպառազինության մասին, ես իմ հարցը լրիվ ուրիշ բանի մասին էր, ձեր պատասխանից է բխում իմ հարցը, դուք տեղեկացել եք կոնկրետ բանակի վիճակի մասին, արդյոք ինչ քայլեր եք իրականացրել, որպիսի դուք ասում եք, որ գործընթացներ պետք է իրականացվեր, որպիսի այդ իրավիճակից դուրս գանք։ Տարբերակներից մեկը այն ինչ որ հիմա եք ասում Ղարաբաղի վերաբերյալ, որը որ չեք արել կարծելով, որ այլ չէ, վստահ չլինելով, որ դա կտաներ պատերազմի թե խաղաղության, ձեր բառերն եմ, չէ, ասում։ Եվ երկրորդը, ինչ քայլեր է իրականացվել, օրինակ, արտաքին քաղաքականության մեջ վեկտորի փոփոխությունը, արդյոք քննարկվել այս հարցը, այս պրոցեսը կանոնացնելու վերաբերյալ, բանակում սպառազինությունից ու ինժեներաշինարարականից սկսած կոնկրետ հանձնարարականներ տվելա, որպես իմանալով, կանխատեսելով, որ սա կարատանի պատերազմի, եթե Ադրբեջանի պահանջը չկատարվի։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ պարոն Սանասարյան հարցի համար, բայց ես էլի դուք ասցիք, որ իմ բարերով ասած իրավիճակը այդպիսին էր, բայց շատ կարևոր է արձանագրել, որ ոչ միայն իմ բարերով էր իրավիճակը այդպիսին, որովհետև այդ ժամանակ արդեն Սերժ Սարգսյանի 2016 թվականի նոյեմբերի 17-ի Ռուսիա Սևոդնյա հեռուստատեսությանը տված հարցազրույցը հրապարակված էր, այսինքն դա 19 թիվն էր ձեր ասածը, 17 թվի
Noiemberie 17-ին Սերժ Սարգսյանը ասել էր հետևյալը. Որ մենք պատրաստակամություն ենք հայտնել, թողել բոլոր 7 շրջանները դուրս գալ, բայց Ադրբեջանը ամեն անգամ նոր պահանջներ էր առաջ քաշում. Եթե կարիք կա, ամբողջությամբ կմեջբերեմ, բայց կարծում եմ այնքան ենք մեջբերել եւ համացանցում էլ դրված է. Այսինքն ստեղ հետեւյալն է, եթե 7 շրջանները դուրս ես գալ, թողնում դուրս են գալիս, Ադրբեջան նոր պահանջ է առաջադրում. Որն է այդ նոր պահանջը? Այդ նոր պահանջը Լեռնային Ղարաբաղը ներառյալ։ Այսինքն ես ուզում եմ այս փաստը մենք արձանագրենք եւ արձանագրենք, որ պարոն Խաչատրյանին ի պատասխան ես ասում եմ ոչ, ես վստահ չեմ, որ եթե մենք 7 շրջանները եւ Լեռնային Ղարաբաղը տայինք, այսինքն համաձայնվենք, որ լավ ձեր ասածն է, ես վստահ չեմ, որ դա մեզ շանս չեր տա պատերազմից խուսափել։ Բանակի հետ կապված, ըստ էության հետևյալն է արվել։ Արդյոք մարտունակության վիճակի մասին եղել են քննարկումներ։ Այո, եղել են քննարկումներ, եւ ես մինչեւ ներառյալ 2020 թվականի օգոստոսը ստացել եմ հավաստիացում, որ իհարկե շատ դժվար է լինելու, բայց զինված ուժերը, պաշտպանության բանակը իրենց առջև դրված խնդիրը կատարել են։ Բայց սա արձանագրում չի, որը ուղղակի իգիտությունը ընդունվել։ 2018 թվականից հետո ես որդեգրել եմ հետևյալ քաղաքականությունը ամեն ինչ բանակի համար։ Դա ինչպես է արտահայտվել։ Դա արտահայտվել է հետևյալով։ Արդեն 2019 թվականին էականորեն բարձացել է բանակում աշխատավարձերը, պայմանագրային զինծառայողներ։ Իրականացվել են սպառազինության եւ ռազմական տեխնիկայի գնումներ։ Իդեպ, շատ է խոսվում այս մասին, թե իմ վարչապետ դառնալուց հետո սպառազինության եւ ռազմական տեխնիկայի ձեռքբերման պլանները փոխվել են, ձևախեղվել են եւ այն ոչ հարցերը պատասխանում եք, մշակել են, կանցնենք դրանք, որոնք եթե բոլոր հարցերի պատասխանը կտրվի, խնդրեմ։ Ոչ մի բան չի փոխվել։ Պարզապես լրացուցիչ, այլ տեխնիկայի ձեռքբերվել։ Եվ իհարկե ես կարող եմ ասել եմ եւ ելի ուզում եմ կրկնել հետեւյալը, որ բացառված է, որ որևէ մեկը հիշի դեպք, որ բանակը կառավարության առաջ դրել է ինչ որ խնդիր եւ այդ խնդիրը չի լուծվել այն պատճառով, որ փող չկա կամ ֆինանսավորում չի տալիս կառավարություն։ Բայց ուզում եմ նաեւ հասկանալ, որ շատ խնդիրների լուծում միայն փողի հետ չի կապված։ Արտաքին քաղաքական վեկտորի փոփոխություն ոչ չի քննարկվել։ Չի քննարկվել արտաքին քաղաքական վեկտորի փոփոխություն, ընդհակառակը մեր ընկալումը եղել է այն, որ արտաքին քաղաքական վեկտորի փոփոխությունը կարող է շատ ծանր հետևանքներ ունենալ առաջին հերթին հենց Լեռնային Ղարաբաղի հակամարտության համատեքստում։ Շարունակենք եւ ենթադրում եմ ելի կվերադառնանք։ Ես կասում եմ նորից երկրորդ կետը բովանդակությունը հետեւյալն էր. ինչու 18-19 թվականներին այդ ծավալուն վերլուծությունը չներկայացվեց։ Եվ դրա շուրջ մենք այնուամենայնիվ ստացանք որոշակի պատասխաններ, իսկ եթե հաջորդիվ ուսումնասիրելու խնդիր կա, մենք հաջորդիվ արդեն հանձնաժողովի ու փորձագետներով այդ խնդրին կանդրադառնանք։